Մայրիկ, թող ներսկանք, շատ ցուրտ է, մենք արդեն սարել ենք։ Սիրտս չտարավ, երբ լսեցի այս խոսքերը շքամուտքում ու դուրս եկա, որ տեսնեմ, թե ինչ է պատահել։ Best Times Sketron գրում է. Դրսում շատ ցուրտ էր, սառը քամի փչեց, հազիվ կանգառից տուն հասա։ Մուտքի մոտ ինձ տահաճանակ ընկալ էր սպասվում։ Երկու երեխա ամբողջ ուժով խփում էին փակ դռանը։ Առաջին անգամ չէ, որ նման պատկեր եմ տեսնում, բայց այդ ժամանակ չգիտեմ ինչու ուշադրություն չեմ դարձրել։ Դռան մոտ կանգնած երեխաները ցրտից կապտել էին։ Աղջիկը, որ հավանաբար ավակն էր, հանել էր բաճկոնը և տվել իր կրտսեր եղբորը, որը կլիներ 3 տարեկան։ Միգուցե մայրիկը քնած է և չի լսում, հարցրեցի երեխաներին։ Այո, մի քեռը եկավ, մայրս մեծ ուղարկեց բոսնելու, մենք ամբողջ օրը քայլեցինք և հիմա նա չի բացում, շփոթված ու ցրտից դողալով ասաց աղջիկը։ Ես ուտել եմ ուզում, սկսեց լաց լինել փոքրիկ տղան։ Երեխաներին տարա իմ տուն, կերակրեցի, թեյ ու սենդվիչներ տվեցի։ Հիշում եմ, երբ հարևաններից մեկ այդ երեխաներին տարել էր իր տուն, նրանց մայրը աղմուկ էր բարձրացրել, թե ոստիկանություն կդիմի, որ առանց իրեն հարցնելու երեխաներին տարել էր իր տուն։ Կեսգիշերին մոտ ես իջա և տվեցի նրա դռան զանգը, ներսից լսվեց մի կնոջ ու տղամարդու ձայն։ Նրանք քրքջալով բացեցին դուռը, հարբած էին։ Ես կնոջն ասացի, որ երեխաները իմ տանն են, բայց ցանկանում են տուն գնալ։ Մայրը, թե գնացեք գրողի ծոցը, զզվում եմ այդ լակոտներից, վերադարձա տուն ու երեխաներին պարկեցրի։ Առավոտյանի չա ու կրկին զանգեցի դուռը, ես աշխատանքի պետք է գնայ ու որոշեցի մի լավ նախատել, բայց ոչ ոք չբացեց։ Զանգեցի ոստիկանություն, դուռը կոտրեցին և սարսափելի պատկեր բացվեց իմ առջև։ Լավ է, որ երեխաներն ինձ հետ չէին։ Հարևանը սպառկած էր ուռած աչքերով և շնչակտուր, նրան անմիջապես հոսպիտալացրեցին, այնուամենայնիվ շանսերը, որ նա ողջ կմնա, աննշան էին։ Մի քանի փաստաթղթեր լրացնելուց հետո ինձ թույլ տվեցին ժամանակավորապես երեխաներին պահել ինձ մոտ, բայց ինչ պիտի անեի հետո, չգիտեի։ Հաջորդ օրը ոստիկանությունից ինձ մոտ եկան։ Գիշերը վերակենդանացման բաժանմունքում մահացել էր հարևանուհիս։ Հիմա երեխաներին կտեղափոխեն մանկատուն։ Ես չկարողացա խղճից դեմ գնալ, խորհրդակցեցի սոցիալական ծառայության աշխատակիցների հետ, խնամակալություն ձևակերպեցի և դրանով կայացրի իմ կյանքի ամենաճիշտ որոշումը։ Հիմա ես երկու հիանալի երեխա ունեմ։